Հանրահաշվի հիմնական թեորեմը մեզ ասում է, որ եթե մենք ունենք ինչ-որ բազմանդամ, ենթադրենք այդ բազմանդամի անունը PX է, մեր PX-ը n աստիճանի բազմանդամ է, այսինքն դրա անդամների մեծագույն աստիճանը n է, սա հավասար է a անգամ ինչ-որ x-ի n աստիճան, գումարած b անգամ x-ի n մինուս 1 աստիճան, եւ այսպես շարունակ, մինչեւ ինչ-որ հաստատուն թիվ ենթադրենք կա։ Եվ այս հանրահաշվի հիմնական թեորեմը մեզ ասում է, որ այսպիսի բազմանդամները ունեն n հատ լուծում։ Տես, այս բազմանդամը n աստիճանի բազմանդամ է, եւ այն ունի n հատ լուծում։ Այստեղ գրանք n լուծում։ Տես, մենք սա կարող ենք բացատրել օրինակով։ Ենթադրենք, սա մեր թվային առանցքն է։ Եվ այստեղ մենք ունենք ինչ-որ երկրորդ աստիճանի բազմանդամ, այսինքն դրա գրաֆիկը կլինի պարաբոլ, եւ եթե մեր գրաֆիկը լինի սա, այս սա, ապա ակնհայտ է, որ մեր պարաբոլը ունի երկու լուծում, տես, մեկը այստեղ, մյուսը այստեղ։ Արի այսպես ցույցանք մեր լուծումները։ Լուծումներ։ Ահա։ Եվ հիշենք, որ սա երկրորդ աստիճանի բազմանդամ էր։ Երկրորդ աստիճանի բազմանդամ։ Եթե մենք ունենանք երրորդ աստիճանի բազմանդամ, այն կունենա մոտավորապես հետևյալ տեսքը։ Սպասիր, ես դա կապույտով գծեմ։ Այսպես։ Եվ ինչպես տեսնում ես, այն ունի հենց 3 լուծում։ Տես, մեկը սա է, սա եւ սա։ Հետևաբար այս հանրահաշվի հիմնական թեորեմը սրա համար էլ է ճիշտ։ Իսկ այս հարաստիճան բազմանդամը կունենա այս տեսքը։ Եվ ըստ հանրահաշվի հիմնական թեորեմի, այն կունենա 4 լուծում։ Տես, սա 1 լուծում է, սա 2-րդը, սա 3-րդը, իսկ սա 4-րդը։ Այն 4 կետերում հատում է x-երի առանցքը։ Լավ, բայց հիմա դու կարող ես մի բան հիշես եւ ընկնես կասկածանքի մեջ։ Դու կարող ես հիշել, որ ոչ բոլոր դեպքերում է մեր պարաբոլը հատում x-երի առանցքը։ Մենք կարող ենք ունենալ երկրորդ աստիճանի քառակուսային ֆունկցիա, որի գրաֆիկը լինի այսպես։ Այ օրինակ այսպես։ Սա կրկին երկրորդ աստիճանի է։ Սլակով ցույց տանք, որ սա կրկին երկրորդ աստիճանի բազմանդամ է, եւ սա չի հատում x-երի առանցքը։ Եվ այսպես անզեն աշխով մենք չենք կարող լուծումներ գտնել։ Բայց դες գաղտնիքը նրանում է, որ հանրահաշվի հիմնական թեորեմը մեր թվերի բազմությունը մեծացնում է, այսինքն դա ոչ միայն ընդգրկում է իրական թվերը, այլ նաև կեղծ թվերը։ Եվ հետևաբար, այս մեր պարաբոլը, այս կարմիր պարաբոլը կունենա երկու կոմպլեքս լուծում, կամ կարող ենք ասել երկու կեղծ լուծում։ Դե լավ, քանի որ տեսանք, որ երկրորդ աստիճանի բազմանդամը կարող է ունենալ կոմպլեքս լուծումներ, արի այդ նույն բանը տեսնենք երրորդ աստիճանի բազմանդամի դեպքում։ Այ կարող ենք օրինակ ունենալ այսպիսի երրորդ աստիճանի բազմանդամ, որը ունենա 1 իրական լուծում, այս մեր 1-ը իր իրական լուծումն է, իսկ մյուս 2 լուծումները լինեն կեղծ։ Մյուս 2 լուծումները մենք այստեղ չենք կարող ցույց տալ, բայց վստահ կարող ենք ասել, որ կան 2 այլ լուծումներ, որոնք կեղծ են, որովհետև սա երրորդ աստիճանի բազմանդամ է, եւ դրա իրական լուծումների քանակը հավասար է 1-ի։ Հետևաբար այն կունենա 2 այլ կեղծ լուծում։ Լավ, իսկ քեզ մի հարց տամ։ Այ հնարավոր է, որ ունենանք երրորդ աստիճանի բազմանդամ եւ դրա բոլոր լուծումները լինեն կեղծ։ Կարող ես կանգնեցնել տեսանյութը եւ մտածել այս հարցի շուրջ։ Լավ, եթե դու արդեն մտածեցիր, ասեմ, որ այդպիսի բան հնարավոր չէ, որովհետեւ մենք միշտ կոմպլեքս թվերին հանդիպելու ենք զույգ առ զույգ։ Այսինքն, որպես լուծում մենք կարող ենք տեսնել 2 կոմպլեքս թվեր։ Օրինակ, այս մեր նախորդ դեպքում մեր երրորդ աստիճանի բազմանդամը ուներ 2 կեղծ լուծում, եւ այդ կեղծ լուծումների քանակը պետք է լինի զույգ թիվ։ Մենք կարող ենք ունենալ 2 կեղծ լուծում, 4 կեղծ լուծում, 6 կեղծ լուծում եւ այդպես շարունակ։ Եվ այդ կեղծ լուծումների զույգերի մեջ կեղծ լուծումներից մեկը մյուսի համալուծն է։ Եվ սա մենք ավելի լավ կուսումնասիրենք հաջորդ տեսանյութերում։ Հիմա ամփոփելով արի ասենք, որ հանրահաշվի հիմնական թեորեմը մեզ ասում է, որ եթե մենք ունենք ինչ-որ n աստիճանի բազմանդամ, ապա այդ բազմանդամը ունի հենց n հատ լուծում։ Այսինքն այդ բազմանդամի լուծումների քանակը հավասար է n։ Եվ այդ լուծումները կարող են լինել ինչպես իրական թվեր,
Այնպես էլ տեղս թվեր։ Հա, մոռացա ասեմ, որ այս բազմանդամի անդամների գործակիցները կարող են նաև լինել տեղս թվեր։ Այսինքն այս A-ն կամ այս B-ն կարող են լինել տեղս թվեր։ Այսքանը։